Ես թուրքի մեջ աշխատել եմ։ Հաջա՞։ Թուրքի մեջ ես աշխատել եմ մաստեր։ Թուրքից հային օգնական, որևէ մի բան կարող չի վտարել։ Որովհետև 20 տարի ես թուրքերի մեջ աշխատել եմ Ստեփանակերտից։ Աշխատել եմ թուրքերի մեջ, բայց թուրքերը ոչ մի ժամանակ նրանից մենակ մեր հայ ազգը, մեր հայ ազգը սերուն օրիորդները բերեմ, նրանք բոլորը ուզում են բավարշե Ստեփանակերտը նման են քաղաք են, որ ներկայացալ են։ Դա նրանց ուզում են նույնը Հայաստանին անել, ոնց Ղարաբաղն են մնալ, քչաչորերի ժողովուրդը։ Խնդրում եմ ես вообще ամեն մեկ բենի կոլեկտիվից, հայկական կոլեկտիվն, որ հասկանան, որ Ղարաբաղը ողջ թուրքերը ոնց իրանք ուզալ են, այն ձև երալ են, իրանց հարստությունը բենը յորուն գալալ իրանց։ Ամբողջ Ղարաբաղ են։ Տները թողած մենակ ճոխ զուրկ շերերն են յոր գալալ եկալ էստեղ։ Թող ամեն հայ մտածի, բա թուրքից ոչ մի ժամանակ հայեն հայտ է մի ոչ սերտն հայրեն, ոչ կարող է օգնել։ Թուրքից մեզ բեն չավգել։ Մեր հայ ազգը պիտի ողջ բոլորը միանան, ոնց որ պետք է նրանց բոլորը միանան, ամենի մինի կարապը խեզգետինի տերին նման չի։ Կուլտուրնի ապրենք, հալալ ապրենք, առանց թուրքի։ Էդ եմ ես ցանկանում։ 90 տարեկան մարդ եմ, ասել ես նա ես ամեն տեղ էլ գլուխս ինգալ ես, ուզում եմ, մեր հայ օրիորդներ, մեր հայ աղջիկները, մեր քյոթա երեխեքը, լոկ կուլտուրը ոնց պետք է նրանց ապրեն։